Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունում չի ընտրվելու այդ կաթողիկոսը։ Այդ կաթողիկոսի չափանիշների, նոր կաթողիկոսի չափանիշների մասին գրված է հենց իրանց կանոնակարգերում։ Եվ ախր այդ իրենք իրանք չեն։ Լուսինե, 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 իրենք իրենք չեն։ Դուք հասկանում եք, իրանք պրոբլեմը կայանում է նրանում, որ իրանց ընկալումը եւ այդ ընկալումը, որ իրանք ներշնչել են ձեզ ու որոշ որ մեր քաղաքացիներին, որ եկեղեցին իրանց բանն է, դուքանն է, որ եկեղեցում իրանք կարող են անել ինչ ուզում են, ինչ հնարավոր է անել, բայց երբ որ գալիս ասում ես, գիտես ինչ, եղբայր, սա իմ հավատի, չընդհատես ինձ, չընդհատես ևս, կվերջացնեմ ու էլ երբևիցե քեզ հարցազրույց չեմ տա։ Երբ որ որևիցե մեկին չեմ տա, այդ կարգ ու կանոնը հերիք եղավ, ինձ ընդհատեք։ Բանը, սարկավագին, ես ինչ է, ես եկեղեցին չեմ թիրախավորում, ես եկեղեցին չեմ։ Դուք, ես ներողություն եմ խնդրում, ես բարձրաստիճան պաշտոնյա եմ։ Երբ որ դու ինձ հարց ես տալիս, դու Հայաստանի Հանրապետությունն ես թիրախավորում։ Դուք քաղաքական, դուք մի հատ հարց եմ տալիս։ Քաղաքական պատասխանատվություն Ես հավատացյալ մարդ եմ։ Իրանք էլ հավատի։ Հիմա այդ մարդիկ, հիմա այդ մարդիկ սեքսով կարող են զբաղվել, թե չեն կարող զբաղվել։ Այդ մարդիկ, դա իմ, դա այնքանով է իմ գործ։